ընկերները բանի մեջ են, չէ, զատկված տոների մեջ են։ Եվ շուտով համբարձում կլինի, հետո հոգեգալուստ, կարևոր տոներ են քրիստոնեական և մենք հիշում ենք այդ տոները, նշում ենք, և այդեր զատկվա բանի մեջ ենք ես, տրամադրության մեջ ենք։ Մի տեղից ես էլ կարծամ Ղուկաս 19-ը, որ մի Իսուս Երիքովի մեջ են կանցներ, ահա մարդ մը Զաքիոս անունով, որ մաքսապետ ու հարուստ էր, կուզեր տեսնել, թե ով է Հիսուսը։ Բազմությունը չէր կրնա, վասնզի հասակով կարճ էր, ուստի առաջ վազեց ու ժանտացեզենի մի վրա ելավ, որպեսզի զանիկա տեսնեի, քանի որ անկեր պիտի անցներ։ Երբ Հիսուս այն տեղը եկավ, վեր նայելով զանիկա տեսավ ու ուսավանոր, Զաքեոս, շուտ էր ատկեր բարի չիր, վասնզի այսօր քու տունդ պիտի կենա։ Անալ արտրալով վարի չավ ու ուրախությամբ ընդունեց զանիկա։ Երբ ամեն քնալ տեսան, կտրտընջեին ու կսեին, թե մեղավոր մարդու քով մտավ իջևանունելու։ Զաքեոսը կայնեցավ ու սավ տերոջը, թեր, ահիմ ունեցվածքիս կես աղքատներին կտամ, ու եթե զրպարտության մեկին զրկան կրած եմ, չորեք պատիկը գաղատությանեմ անոր։ Իսուս սավ անոր, այսօր այս տանը փրկություն եղավ, քանզի ասիք այլ Աբրամի որդի է, վասնզի որդի մարդու եկավ, որպեսզի կործված է փնտրե ու փրկե։ Շատ ծանոթ է մեզ ես պատմությունը, շատ է լսել ենք Զաքեոսի մասին, հենց մենակ էլ էստեղ ա գրված, Ղուկաս ավետարանի մեջ ա գրված, ու իշտեր գրված չի, և մեզ պատմությունն էլ իրա հետաքրքիր մասը ունի, և քանի որ իմա զատիկվա ես տոների մեջ է միշտ աշխատում ենք, որ ավելի ապաշխարության մասին քարոզներ տար, ավելի այսպես մենք ծանոթ ենք այս նյութերին, և հետո ուրիշ նյութերի մասին էլ կխոսանք։ Երբեմն հարցնում են էլ անհավատ մարդիկ, թե Հիսուս ինչ արեց, օրինակ ինչ արե Հիսուս, ինչ արե, կամ ինձ համար ինչ արե Հիսուս, այսենց հարց են տալիս, և քանի որ չգիտեն Հիսուսին չեն ճանաչում, չեն կարող իմանալ, թե Հիսուս ինչ արեց, անցյալ օրը եղբորս հետ մի բան էինք լսում, շատ հետաքրքիր բան ասեց այդ հոգևոր մարդը, ասեց, որ Հիսուս Պիլատոսի առջև մերկացավ, որպեսզի մեր ամոթալի մերկությունը ծածկի։ Հիսուս ինքը մերկացրեցին Հիսուսին, ինքը մերկացավ Պիլատոսի առջև, որպեսզի իմ և քու ամոթալի մերկությունը ծածկի։ Այդ արեց Հիսուս, դրանից մեծ բան ով կարող անի մեր համար, մարդու համար, և Հիսուս իսկապես դա արեց, Հիսուս եկավ, թողեց ամեն բան, երկնքի փառքը, և հրեշտակների պաշտամունքն էր, հրեշտակների ուրախությունն էր, բայց մենք չենք կարողանում այդքան հասկանալ, թե երկնքից երկիր խոնարհվելը ինչ ա նշանակում, բացի հետի իջնել մեղավորի գերեզմանը, մեռնել մեղավորի համար, հարություն առնել, որպեսզի մեղավորը իրեն հավատալով փրկություն ստանա։ Ավետարանի մեջ շատ տեղեր ա գրված, որ Հիսուս շատերի տները մտավ, շատ մարդկանց տուն մտավ։ Ես երբեմն մտածում եմ, որ եթե Հիսուս հիմա երկրի վրա եղներ, ինչքան մարդ իրան Հիսուսի գրավիրեր մեր տուն։ Ուրեմն ես էլ գրավիր եի, ասեց Տեր Հիսուս, առաջ մեր տուն արի, հետո մնացածինը։ Այդպես ա, բոլորն էլ սիրում են Հիսուսին, և մենք մեր լավագույնը կանենք Հիսուսի համար, երբ որ հրավիրենք մեր տուն, մեր ամենալավագույնը կանենք, լավ սեղան կդնենք և այլը, վստաբար այն ժամանակ էլ Հիսուս որտեղ գնացել է, մարդիկ ուզեցել են իրանց լավագույն են անել, բայց Հիսուսի նպատակը սրանրատուն գնալով ուտել խմելը չի եղել, ինքը նպատակով ա գնացել այդ մարդու տունը, գործ ուներ այդ մարդու հետ անելու։ Օրինակ Պետրոսի զոգաչի տուն գնաց, զոգաչը հիվանդ էր, տաքություն ուներ, և զոգաչին բժշկեց, զոգաչը լավացավ,
Մա Պետրոս ուզում էր, չէր ուզում այդ ուրիշ բանա, բայց Հիսուս գնաց ու Պետրոսի զոքանչին բժշկեց եւ լավացավ։ Բորոս Սիմոնի տունը գնաց Հիսուս, Մարիայի, Մարթայի, Ղազարոսի տուն գնաց Հիսուս, Վարդան եղբայրի կարդաց Փարիսեցի Սիմոնի տունն էլ գնաց, Սիմոնը հրավիրեց իրան, ասեց մեր տուն արի, իրանց տուն էլ գնաց Հիսուս, Հայոսի տունը գնաց, Հայոսի աղջիկը մահացել էր, հոգևոր մահ ուներ, գնաց եւ հարություն տվեց նրան, հոգևորապես այդպես էլ հավատացյալներս էր, երբ որ հոգևորապես մեռնում ենք, միջով Քրիստոս չկա, չենք կենթանանա եւ մեզ հարություն է տալիս։ Եվ Պողոս Առաքյալ այդպես է ասում, եթե Հեսասից թղթի մեջ արթնցիր դու, որ քնանաս եւ Քրիստոս քեզի մեռելներից հարություն պիտի դա եկեղեցին ասում, անավատների չէ, դա հավատացյալներս էլ երբեմն քնում ենք եւ հոգևոր քունը դա հոգևոր մահ, արթնցիր ասում է Քրիստոս քեզի հարություն պիտի տա։ Եվ այսպես Հիսուս շրջեց եւ Զաքեոսի տունն էլ եկավ, բայց Զաքեոսը չհրավիրեց Հիսուսին, Հիսուս ասեց, Զաքեոս, ուզում եմ քո տունդ գամ։ Գրված է, որ Հիսուս Երիքովի մեջով անցավ, Երիքովը քաղաք էր, որը նշանակում է հոտավետ կամ գրավիչ, բայց բնագրմիշ մի բան է կա գրված, գրված է City of Celebrity, City of Celebrity, այսինքը հայտնիների քաղաք, չէ, հայտնի մարդկանց քաղաք կամ ճանաչված մարդկանց քաղաք, հիմա գիտեք Celebrity-ները ովքեր են, ասենք մարդիկ սա ուզում են Celebrity լինեն, էլի, Երևան, բան, TV-ով ստան իրանց հետ ինտերյու անեն, ասենք դա դերասաններ են, երգիչներ են, բիզնեսմեններ են, ասենք հատուկ մարդիկ են, էլի, Celebrity-ներ են, ասենք, եւ դրանց ուշադրություն դարձնեն մարդիկ, եւ Երիքովը այդ տեսակների մի քաղաք էր, որը Հորդանանից 6 մայլ դեպի վեստ էր, իսկ Մերյալցովից 7 մայլ դեպի նորդ, ինքը տեղ էր գտնվում, հիմա Արաբների ձեռքնա, եւ քաղաքը մեղքի քաղաք էր, այդ Երիքովը աշխարհն է ներկայացնում, եւ Հիսուս մեկ անգամ անց է Երիքովի մեջով, երկրորդ անգամ չի անցել, երկու անգամ չի անցել, եւ չել անցնելու, մեկ անգամ անցել է արդեն Հիսուս, եւ Երիքովի մեջ ով գտավ Քրիստոսին, ինքը կյանքը գտավ, ով գտավ Հիսուսին Երիքովի մեջ, մեկ անգամ Հիսուս անցել է։ Հեսուի գրքի մեջ, 6-րդ գրքի մեջ գրված է, անիծյալ լինի այն մարդը, որ Երիքովը կառուցել է, ստեղծել է, անիծյալ լինի այդ մարդը, ով էր այդ մարդը, ով ստեղծեց Երիքովը, սատանան ինքը ստեղծեց Երիքովը, այնտեղ էին հավաքում աղքատները, այնտեղ էին հագնում հոմլեսները, որպեսզի անցնող դառնողից ողորմություն ուզեին, եւ այդպեսի մեկն էլ նաեւ Բարտեմիոսն էր, որը կույր էր, Հիսուս եւ Երիքովի մոտիկ ասավ, այդ մարդը սկսեց գոռալ, ասեց, Հիսուս Դավիթի որդի ողորմա ինձի, շատ աղաղակեց, արգելում էին իրան, չէին թողնում Հիսուսի մոտիկ անա, որովհետև ամբոխը լեցու մարդիկ Հիսուսի հետ գնում էին, նորից էսի ավելի ուժեղ սկսեց աղաղակել, Հիսուս Դավիթի որդի ողորմա ինձի, եւ Հիսուս չէր կարող այդ ձայնին չարձականքել, կանեց ասեց, ինձ մոտ բերեք իրան, բերեցին, ասաց, ինչ ես ուզում, որ անեմ, մարդը ճիշտ որոշում արա, չասեց, եթե ոսկի արծաթ ունես տուր, ասեց, ուզում եմ տեսնեմ, եւ ինձ ասեց, քո ավատքը քեզի բժշկես, եւ տեսավ էս մարդը, այդպես էլ մենք ենք, մենք Երիքովի մեջ ենք եղել, մենք տեսել ենք, բայց չենք տեսել, մենք կույր ենք եղել, մինչև մարդու հոգևոր աչքերը Աստված չբացի, ինքը չի կարող Աստված ճանաչել, չի կարող իմանալ, ով է Աստված, ով է Քրիստոս, մինչև Քրիստոս տունը չգա, Երանի են մարդկանց, ում տան մեջ Հիսուս ապրում բնակվում է, Երանի է այդ տանը, Սողոմոն ասում է, իզուր են տուն շինում, եթե տուն շինողը տերը չի, որը պետք է քանդվի այդ տունը,
քարը քարի վրա բլի չմնա, բայց եթե Տերը տունը շինողը Տերն է, դա հաստատ մի բան բլի լինի, հաստատ կմնա։ Եվ Աստծո ուզածը ինչ էր մարդուց, Աստված ասում այլևս գործ կարաքելուսի մեջ Պողոս Առաքյալը Կորինթացիներին մեջ չէր ագրում, Աստված էլ չի ուզում քարեղեն շենքերի մեջ ապրի, հիմա մենք էստեղ ենք, Տերոջ ներկայությունը ստեղ է, գրացինք Աստված ստեղ բան չունի անելու, Աստված ուզեց մարդու մեջ բնակվի, այդ տունն ա ուզում Աստված, Աստված մարդու սիրտն ա ուզում, մարդու կյանքն ա ուզում, Աստված ուզում ա մարդու մեջ ապրի, որտեղ մարդը Աստծո տաճար ա, ուզում ա Աստված մարդու մեջ ապրի, ամբողջ ուզածը սա է Աստծո։ Եվ Հիսուսին չէին կարողանում հասկանային, ինչ ասում, ես ինչ լեզվով ա խոսում, այս մարդը ես ինչ ասում, ես ինչի ա ինքը մեղավորների հետ ուտում, նստում, այս մաքսավորներն էլ գիտեք ատելի մարդիկ են այդ ժամանակ, ոնց որ հիմա ասենք IRS-ի աշխատողները, ով IRS-ի աշխատողը սիրում, որ անկախ նրանից ինքը սիրուն ա, թե սիրուն չի, բայց տեսնում ես, ասպես է այս կեղտերը, այմար ես աշխատում են, սրանք տանում են, նույն էլ այդ ժամանակ էր, մաքսավորներին չէին սիրում, անիծում էին, և հանկարծ մի հատ անիծված մեկը ժողովրդի կողմից Հիսուսն ասում է քո տունը դեմ գարի, ավելի զայրացան, ասինք ես չիմ անում ես մարդն ով ա, ես մարդու տունը բետ է թա, բայց Հիսուսին չի հետա քրքրում քո պաշտոնն ու քո գործը, թե դով ես, Հիսուսը սիրտ ա փնտրում, որտեղ կարա ապրի, սիրտ, որ կարա կոտրվի, խոնարվի, այս Սիմյոնի տունն էլ գնա, Սիմյոնն էլ հրավիրեց, Փարիսեցի մեկն էր, հարգանքով մարդ, շրջապատի մեջ ճանաչված, խոսք անցնող մարդ էր, միգուցեն ժամանակվա Սինադրոնի անդամ էր, ինքը հարգանք պատիվ ուներ, բայց այս մարդը Հիսուսին հրավիրեց իր տուն, ոչ թե որ Հիսուսին լսի, հասկանա, ընդունի, ուղղակի ուզեց ցույց տա, որ այդ Հիսուսն էր, իմ տունս էլ ա եկել, իմ հասանք ով էր այդ Հիսուսը, այսինքն որպես մի հասարակ մարդու էր ընդունում։ Եվ մենք տեսանք, որ Հիսուսը Սիմյոնի տունը գնալով Սիմյոնին ինչպես հանդիմանեց նրա համար, որ Սիմյոնը մի կարծրացած, մի հպարտ, մի գոռոզ սրտի տեր մարդ էր, բայց ինքը կարող ա հոգևորական էր, փարիսեցի էր, ուրեմն արտաքինին պետք չի նայել մարդու հոգևոր կեցվածքին, երբեմն մարդիկ կեցվածք ունեն հոգևորի, գեղեցիկ, խոսալու ոչ ունեն, ձև ունեն, բայց իրենց սրտի մեջ Աստված չունեն, ում ա պետք դա, Պողոս Առաքյալն ասում ա Աստված պաշտության կերպարանք ունեն, բայց Աստծո հոգի զորությունը, Քրիստոսը չունեն, ում ա պետք այդ կերպարանքը, և երբեմն էլ մարդկա կերպարանք չունի, ինչպես Եսայ 53-ի մեջ Հիսուսի համար ա գրված, Անիկա կերպարանք չուներ, որպեսզի նայեիք ու վայելեին նրան, կերպարանք չունեին, իրանք պատկերացնում էին, որ Հիսուս պետք մեսիան թագավոր լինի, թագավորական իմացար այսպես կերպարանքով, որ իրանք ընդունեին, կերպարանք չունի, և ընդհանրապես մարդկանց դատողությունը առաջի գալիս է մարդկանց կերպարանքից, նայում են տեսնեն, սա գեղեցիկա դրա այդ հատուկ վերաբերմունքցան, եսի մի քիչ վատ ա հագնված, մի քիչ սխալ ա քայլում, ասում են ես գեղցին ով ա, բայց Հիսուս այդպես չի, այդպես չնայեց, Հիսուս չասեց Զաքեոսն ով ա, որ ժողովրդի կողմից ատելի մեկը ես իր տունը գնամ, ես Զաքեոսը շատ հետաքրքիր կերպար այդ Զաքեոսը, ինքը փոքր-մոքր հասակում մարդ էր, հենա մաքսապետ էր էլի, աֆերիս մարդ էր այդ ժամանակ, երևի խափում էր ժողովրդին, փողերը գողանում էր էլի, երկուս տարիս էր ռոմեացիներին, երկուս իրան, հարուստ էր մարդ էր, և ժողովուրդը չէին էր սիրում իրան, լսել էր Հիսուսի մասին, լսել էր Հիսուսի մասին, որ սենց մեկն ա Հիսուս, որ բուժում ա, բժշկություն էր անում, մերել ա, հարություն տվել, և այլ է, լսել էր, և ինչ-որ մի տեղ իրա սրտի մեջ այս մարդը Հիսուսին տեղ էր տվել, որ ինչքան լավ մարդ ա այս մարդը, երևի այդպես էր մտածում ինչ, և իրա հետաքրքրությունը շարժեց, բայց Հիսուս գիտեր, որ Զաքեոսը պետք գանդեր Երիքովի մեջ, որ անցնում էր, պատահական չէր, այնպես պատահական չեղա, որ Հիսուս նայեց ասեց, վայ, Զաքեոս, դու ես չէ, ինքը գիտեր, ինքը Երիքովի մեջով անցավ, որտեղ մեզ Երիքովի մեջ պետք որսաներ, Երիքովն էլ աշխարհն էր ասեցի, մենք այս աշխարհի մեջ էինք, և Հիսուս մեզ այս աշխարհից դուրս հանեց, և շատ լավ ա ասում, ես ձեզ այս աշխարհից ընտրեցի,
Բայց դուք այս աշխարհից չեք։ Եթե այս աշխարհից լինեիք, աշխարհը ձեզ կընդունի, բայց քանի որ աշխարհը ինձ էլ մերժեց, ձեզ էլ մերժեց, դուք այս աշխարհից չեք։ Բայց Հիսուս մեզ այս աշխարհից դուրս կանչեց, ընտրեց, կանչեց դուրս։ Ինչպես որ Զաքեոսը, եւ Զաքեոսը եկավ, տեսավ ամբոխը կայնած, հա, ճանապարհ չկա որ նայի, Հիսուսն է ասում, արդեն ձայնը գալիս է, լսում է, գոռում են, վարդապետ, եւ այլն, ինչ անես, մարդ, այ մարդ, ուզում է տեսնի, մյա ժանտաթիզենի քթավ բարձրացավ վրեն այս մարդը։ Բարձրացավ վեր բոլորից բարձր, ուրեմն փրկության համար ամեն բան պետք է անի մարդի պայմանը։ Պայման պետք է ստեղծի։ Այդպես է։ Եվ երբեմն ասում հրավիրում ես եկեղեցի, հիմա չէ, ժամանակ չկա եւ այլը։ Զաքեոսը բարձրացավ այդ ժանտաթզենի վրա։ Եվ երբ որ Հիսուս տեսավ, ասեց Զաքեոս, «Բարի չի, այսօր քո տունդ պետք է կենամ։ Քո տանդմիշ պետք է կանգնեմ ես։ Քո տունդ պետք է կենամ»։ Զարմացավ, ասավ, «Իմ տունս»։ Այսինքն իմ նման մարդու տունը կա, դու քո նման մեկը պետք է կա, իմ տունս, այո, այո։ Ինչքան ուզում եմ մեղքերի չափը մեծ լինի, շատ լինի։ Հիսուս նրան չի նայում, դա հենց Աստծո շնորհքը։ Սա շնորհքը, շնորհքը չափ չունի, պայման չունի, շնորհքը օրենք չի, սահման չունի։ Եվ երբեմն շատ ցավալի է, շատ ցավալի է այն հավատացյալները կամ այն քարոզիչները, որ այս շնորհքը բռնու սահմանափակում են։ Եվ ասում են, որ եթե փրկված էիր այս մեղքի պատճառով, այն մեղքի պատճառով կարող ես կորցվել։ Մարդը կարող է միայն կորցվել, մարդը կարող է միայն կորցվել իր անհավատությանը պատճառով։ Իր անհավատությանը, որովհետև այս աշխարհում այս Սուրբ Հոգին, ասես պետք է գա եւ աշխարհը պետք է հանդիմանե մեղքի համար, որին չեն հավատում, եւ երբ որ Սուրբ Հոգին հանդիմանում է մեղքի համար ու չեն հավատում, դա է նշանակում Սուրբ Հոգու դեմ մեղք գործել, չընդունել ճշմարտությունը, չընդունել Քրիստոսը, դա ամենամեծ մեղքն է, դրանից այն կողմ ինչ հանցանք էլ գործած լինի։ Մովսեսի նման մարդը մարդասպան էր, մարդասպան, բայց Մովսես ով էր Աստծո համար, Աստված ո՞նց օգտագործեց այդ մարդասպան Մովսեսին, եւ մարդիկ զարմանում են, ո՞նց կարելի էր, այո, այո, մարդասպան էր, մարդասպան էր, եւ ի՞նչ մեղավորներ, Զաքեոսի նման մեղավորներ, մեր նման մեղավորներ, Նարեկացին ասում, ասում է, եթե Լիբանանի ծառերը բոլորը կտրվի ու մատից սարքվի, պատկերացնում եք, եւ եթե ես իմ մեղքերս գրեմ, Լիբանանի ծառերը բավական չեն։ Եթե նժարի մի կողմ մասից լերը դնենք ու մյուս կողմի մեղքերս, իմ մեղքերս ավելի ծանր են։ Բայց քո կովդ է թողությունը, դու կարող ես արարիչ երկնքի եւ երկրի մարդասեր Աստված, Աստված մարդուն չստեղծես կորցվելու, այն քոնը սիրում Աստված մարդուն, արդեն մեր հոգևոր կյանքի մեջ եղած փորձառությունը մեր ցուսատալի Աստոսեր, Աստված մեզ ինչքան է սիրում, ինչքան է մեզ համբերում, ինչքան է մեզ ողորմում, այս Աստված անող ամեն ինչը, ամեն ինչը, Աստոսերը, Աստված այնպես սիրեց այս աշխարհ, այս աշխարհ սիրելու բան չկա, ում սիրեց, այս աշխարհի մարդկանց սիրեց, Աստված այս սիստեմը չսիրեց, այս աշխարհի մարդկանց սիրեց, այնքան սիրեց, ինչքան սիրեց, որ այնքան սիրեց, որ մարդասավ։ Եվ ինչպես որ ասացի, Պիլատոսի առջև մերկացավ, որպեսզի մեր մերկությունը ամոթալի ծածկի։ Այդքան սիրեց մեզ Հիսուս, այդքան սիրեց։ Եվ Հիսուս մտավ Զաքեոսի տունը։ Անան արտոնանալով վարի չավ եւ ուրախությամբ ընդունեց Զանիկա։ Եպ ամեն քնալ տեսան, կտրտընջեին, կսեին, թե մեղավոր մարդու քո մտավ իջևան անելու։ Լավ, բայց Սիմեոնի տունն էլ մտավ որպես հոգևորի։ Եվ հետևից Հիսուսի մի կին, որին Հիսուս մեղքերի թողություն էր տվել, եկավ եւ իր մեղքերի համար լացեց,
Այնպես սովորություն էին, որ ծալապատիկ էին նստում, ոտքեր ընկնում էր կողքը։ Եվ եկավ, ամաչեց էլ Իսուսի երեսին նայեր, լացեց և ոտքերը իր արցունքներով, իր մազերովը սրբեց Իսուսի ոտքերը, և Սիմյոնը իր մեջ մտածում էր, եթե այս մարդը Մարգարյա մեզ մեկնա, պետք է իմանար, ով է իրան դպչողը։ Պատկերացրեք, այդ աստիճանի այս մարդիկ արտաքինից սրբ-սուրբի կերպար ունեին, չդպչեն, համը չառնեն, մշղուլը քամեն, նոր ջուրը խմեն, որ չպղծվեն, անավատների հետ գործ ունեն, մեղավորների զատված են, առանձին էին ապրում, իրենց հատուկ համայնքն ունեին, ոնց որ հիմա էլ կա դեր այդ սովորությունը այս փարիսեցիներինը, և Հիսուս էլ ասեց Սիմյոն, մտածվածքդ հասկանում եմ, ինչ ես մտածում, երկու օրքի պարտքեր, մեկը 50, մեկը 500, այս պարկատեր երկուսին էլ պարտքը շնորեց, որ ավելի ուրախ գողունակ պետք գնա, ասեց այն վրա, որ շատ, ասեց այո, սրա մեղքերը շատ էին, իրենց շատ ներվեց, բայց քեզ մի բան են ասեմ, դու կեղծավոր սրիկա մարդ ես, ես քո տունը տեկա, եթե դու սիրով ես ինձ ընդունել, ոտքերս ջուր պետք բերեի լվանալու, ինձի չհամբույրեցիր, որ վերքը մանես, ուրախությամբ եմ ընդունելու, ոչ էլ անուշահոտ յուղով գլուխս ուծեցիր, ձեր օրենքի մեջ գրված է դա, դու պետք իմանայիր որպես հրեա, դու ինձի որպես հասարակ մեկին, այսինքն դու ինձ չես ընդունել նրա համար, որ սիրով ես կանչել, դու ուղղակի պաբլիկի մեջ անուն հանելու, այսպես ավելի քո անունդ բարձրացնելու համար ես այս բանն անում։ Այսօր շատ զարմանալի է, որ հայի տունը մտնենք, Հիսուսի նկարը կա, կամ 12 աշակերտների այդ վերջի ընթրիքի նկարը կա, խաչ կա, մեքենաների մեջ, բան ամեն ինչի մեջ, բայց ո՞ւմ ա պետք էս բաները, սիրելի այս ժողովուրդ, ո՞ւմ ա պետք, եթե այդ նկարը ուղղակի նկար է, ինչ-որ մեկի ձեռքի գործն է, իսկական այդ անձը պետք է քո տան մեջ ապրի, և ոչ թե նրա նկարը։ Խաչի հիշողության համար է, որ մենք հիշենք, թե ինչ է կատարվել, բայց խաչը ինքը որպես պաշտպանություն, քեզ չի կարա պաշտպանել, քեզ պաշտպանողը խաչյալն է, դու խաչը ընդունել ես, խաչյալին մերժել ես, ո՞ւմ ա պետք այդ խաչը, ո՞ւմ ա պետք, խաչը ինքը զորություն չունի, եթե խաչյալն է զորությունը, դու խաչվողին պետք ընդունես, այդ խաչվողը քեզ համար է մերրել, քեզ համար է այս աշխարհ եկել, ինք եկել է, որ քեզ փրկի, եթե դու մերժում ես խաչվողին, խաչն ես ընդունում որպես քեզի սիմվոլ, նշան, ինչ-որ մի ձևով քեզ ուրախացնում է, դու խաված քրիստոնյա ես անունով, խաված մեկն ես, մենք խաչ չենք պաշտում, մենք խաչալին ենք պաշտում, բայց խաչի վրա մենք ուզում ենք ասենք, որ դեպք է կատարվել 2000 տարի առաջ, մեկը մեզ համար Գողգոթայի խաչն է բարձրացել, նա մեռել է, որպես ես կյանք ունենամ, հավիտենական կյանք ունենամ, սա է։ Սա Ամոս 127-ը և առաջի համարն է, տեսնենք ինչպես ինչ է գրված այստեղ, Սա Ամոս Դավիթի, եթե Տերը չշինի տունը, զուր տեղ կաշխատեն անոր շինողները, եթե Տերը չպահպանե քաղաքը, զուր տեղը կհսկեն պահապանները։ Հիմա Պողոս առաքյալն ասում է, նայեք Կորինթացիների մեջ, կնոջ գլուխը այրն է, ամուսինը, ամուսինի գլուխը Քրիստոս է, Քրիստոսի գլուխը Աստված է, այս հերթականությունը հոգևոր մարդը չի կարա խախտի, հիմա Հիսուս մեր տան մեջ չի ուզում կա որպես հյուր, Հիսուս չի ուզում ինչ-որ մի հատ սենյակ տանք ասենք, այս սենյակը քեզի դու ստեղ ապրիր, Հիսուս ուզում է գա որպես այդ տան գլուխ, այդ տան գլուխ, Հիսուս ուզում այդ տան Տերը լինի, որպեսզի այդ տան մեջ բնակողների համար կյանքը հեշտ և ուրախ լինի,
որտեղ Քրիստոսի Աստծո ներկայությունը կա։ Հիսուսը ասում է, որ մեր կյանքի բոլոր որոշումները առանց իրա չլինի, բայց մենք շատ ենք առանց իրա որոշում անում։ Մեր բոլոր հոգևորների փորձությունների եւ դժբախտությունների խնդիրը մեր եսասիրությունն է, մեր որոշումներն առանց Աստծո։ Հիսուս ասեց, առանց իս մի բան չեք կարող անել այս աշխարհի մեջ։ Սատանայի ամբողջ գործն է, որ մենք մեր կամքը օգտագործենք մեր ուզածի պես։ Եվ Պողոս Առաքյան ասում է, դուք այլևս ձեր անձերի տերը չեք, որտեղ դուք գնով ծախու առնված եք, փառավորեցեք Աստված ձեր մարմինների եւ ձեր հոգիների մեջ, որոնք Աստծո կպատկանեն։ Մենք Աստծո ենք պատկանում։ Եվ Եփեսացի 1:13-ի մեջ ասում է, որուն հավատալով, լսելով, հավատալով խոստացյալ Սուրբ Հոգի շնորհքովը կընկված եք դուք։ Դուք կլիք ունեք, որ դուք պատկանում եք Հիսուս Քրիստոսին, դուք Աստծո որդի եք։ Այստեղ Հովանու ավետարանի այս սկիզբը այսպես է գրում. Ճշմարիտ լույս այն է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկը կլուսավորե։ Ինք աշխարհի մեջ էր ու աշխարհը անով եղավ, բայց աշխարհ զանիկա չճանաչեց։ Դժվար բան է, դժվար, շատ ոնց որ զոր մի բան է։ Ինք աշխարհի մեջ էր, ինք աշխարհի լույսն էր, ինք աշխարհը անով եղավ, բայց աշխարհ զանիկա չճանաչեցավ։ Իրեններին եկավ, իրեններին եկավ, սակայն իրեններն էլ զինքը չընդունեցին։ Բայց որոնք որ զինք ընդունեցին, որոնք ոնք են ընդհանրական խոսքա, թե հերյա, թե հույն, թե սկյուտացի, թե ծառա, թե աղքա, թե արուս, թե մաքսավոր, թե մեղավոր, թե անառակ, թե շնորհքով, ով ուզմա լինի, բայց անոնք, որոնք զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվեց Աստծո որդիները լալու, որոնք կհավատան իր անվանը։ Ինչ անուն է սա, փրկիչ, Հիսուս հավատացին եւ փրկվեցին։ Հովանու 15-րդ գլուխը Եթե աշխարհը եղած լայիկ, աշխարհը իրենները կսիրե, բայց որովհետև աշխարհը չեք, ապա ես ձեզ աշխարհից ընտրեցի, անորամա աշխարհ ձեզ կատե։ Մտքերնիդ բերեք այն խոսքը, որ ձեզ լսի, թե ծառանի տիրոջ մեջ չէ, եթե ձիս հալածեցին, ձեզ էլ պետք է հալածեն, եթե իմ խոսքը սպայեցին, ձերն էլ պետք է պահեն, ձերն էլ պետք է պահեն։ Հիմա ես Երիքովի մեջով Հիսուս անցավ, Երիքովի մեջով անցավ։ Այդ ջամբնյանը քրիստոսի ճամփորդության մեջ Երիքովը նկարագրում է, որ ինչպես է այդ քրիստոսը Երիքովի մեջով անցնում էր։ Եվ մարդը 200 տարի առաջ է գրել ավել, եւ իր պատկերացումն ուներ, թե ինչ է նշանակում Երիքովի մեջով անցնել։ Այս քան գրված ավետարանի մեջ, մի սիրեք աշխարհը, մի սիրեք աշխարհը, մի սիրեք աշխարհը, աշխարհը մի սիրեք, լավ էլի Տեր Աստված, ախեր ինչ կա այս աշխարհը, լավ, ինչի՞ չսիրենք այս աշխարհը, այն որ աշխարհը կսիրի ինքը, զինքը, Աստծո հետ շտամի կանի, աշխարհը կանցնի աշխարհի ցանկություններն էլ, բայց այն որ Աստծո կամքը կկատարի, հավիտյան կմնա, ախեր լավ էլի մարդ ենք մենք, էլ ուզում ենք վայելենք, բանանենք, բայց Աստված ուրիշ բան է ասում մեզ, Աստված մեզ ուրիշ բան է ասում, մի սիրեք աշխարհը, մի սիրեք աշխարհը, աշխարհը մի բան է անում, աշխարհի մեջ Սատանը մի բան է անում, հոգևորներիս էլ, հոգևորներիս էլ, աշխարհը մի բան է անում, Սատանը միշտ մարդուն ուզում է այս աշխարհի մեջ հայտնի սարքի, հայտնի դառնաս դու,
Լավ, այսօր մարդիկ կան, օրինակի համար ես մի անգամ ասել եմ, մենք այս social media-ն որ կա, չէ, մեր հեռախոսների մեջ Facebook-ն է, TikTok-ն է, Instagram-ն է եւ այլը, այս social media-ն հավատացյալների համար առաջի ճշտամին է։ Համար առաջի թույնն ասա։ Կարող եք ձեր բիզնեսը ռեկլամ անեք, չէ՞, արեք։ Բայց մեր անձը, մեր կյանքը, մեր կյանքի մեջ եղած մեր ապրելաձևը, մենք որ բերում ենք, դնում ենք այս social media-ի մեջ, սատանայի ուզած սա է։ Համ մեզի հայտնի է ուզում դարձնի, համ էլ այսպես անելով ուրիշներին գայթակղության պատճառ է դարձնում, որ նայեք, հավատացյալը այսպես ապրում, այնպես ապրում, կամ դու էլ կարաս ապրես, դու էլ այդպես օգտվի այդ ամեն ինչից, և կամաց սկսում է մարդուն հայտնի սարքել։ Եվ դրա մեջ ոչ մի հոգևոր մի բան չկա, ուրիշ բան, եթե այդ ծառայում է հոգևոր գործի, հոգևոր քարոզի, ինչ-որ մի բաների համար, լավ է, բայց սատանան ինքն կամաց դանդաղ այդ բանը անում է, որ նամանավան մեր անձնական կյանքի մեջ եղած, ասենք դեպք է, մի տեղ են գնացել ծնունդ եւ այլ արսանիք է, կամ մի տեղ այս պատկերները, նկարները մենք գցում ենք եւ սկսում են տեսնել, եւ սատանան նյութ է սարքում սրա վրա։ Սատանան շատ արագ աշխատում, ասում է, այս հավատացյալի, այս մեկը, եւ մարդիկ սկսում են խոսալ ու սկսում են բամբասանք առաջանալ, թե այս հոգևորը սենց այն մեկ, այ իրանց կարան խի, մենք չենք կարա եւ այլը, եւ այս ձևով մեր ինչ-որ ձևով մենք մեզի վնասում ենք։ Եվ երբ որ Քրիստիանոս անցնում էր, ասում էր, երկու կողմ առևտուր էր գնում ճանապարհի, եւ ամեն մեկ իրան էր քաշում իր ապրանքը վաճառելու։ Աշխարհը տենց է, սատանան այնտեղ է քաշում, որտեղ բան ունի ինձ վաճառելու, մի բան ունի ինձ տալու, մի բան ունի ինձ տալու, բայց ինձանից մի բան է ուզում խլել, ինձանից ուզում է այս գիրքը խլի, ինձանից ուզում է Աստծո խոսքը խլի, ինձանից ուզում է իմ հոգևոր կերպարը խլի, ինձանից ուզում է մի բան խլի, ինքը չի տա մի բան, որ չտաս իրան մի ուրիշ բան, ինքը առևտուր է ուզում անի, ինք իմ լավագույնիս է ուզում խլի, տա ինձ մի բան, որ աշխարհի հետ է կապված։ Օրինակ շատ վատ բան է մեզ համար, ասենք, մարդ են բոլորիս համար, ինչ-որ մի տեղ ես, ընդեղ բոլորին բարևում են ու հանկարծ այդ բարևը քեզ չեն տալիս, վիրավորում ես, էլ ասում ես, համար, ես էլ ինչի մեկը ուշադրություն չդարձրեց, պետք չի քեզ ուշադրություն դարձնեն, ինձ ուշադրություն դարձնեն, դրա կարիքը չունեն, դու նա այդպես Աստված, դու Աստծո ուշադրության մեջ ես, թե չէ, Աստված քեզ հետ ուշադիր է, Աստված քեզ տեսնում է, Աստված քեզ խոսում է, քո հետ գործում է, դրանից կարևոր բան գոյություն չունի, ուզում է երեխի հետ անուշադրության քեզ մատնի, ուզում է հերդ, ուզում է ախպերդ, ուզում է, ով ուզում է քեզ մատնի, միայն դու Աստծո ուշադրության կենտրոնում եղիր, Աստված քեզ ուզում է տեսնի իր ուշադրության կենտրոնում, կամ դիմենք Աստծո ուշադրության կենտրոնում լինենք, կամ սատանայինը, կամ պետք սատանան մեզ գովի էս աշխարհի մեջ, եվ իր դա պետք անի հենց էս իրա ձևերով, Instagram-ով, Facebook-ով, բան, ինքը մեզ պետք բարձրացնի, կամ պետք մենք Աստծո ուշադրության մեջ լինենք, անտեսված լինենք այս բաներից, այս երկուսից մեկն է, այս երկուսից մեկն է, և Երիքովի մեջ անցնելով, հավատ կպահելով, դուրս գալով Երիքովի մեջից, սա է մեր հենց գործը, որ հավատ կպահենք, ընթացքը կատարենք, հասնենք մինչև այս աշխարհի մեջից դուրս գանք մինչև այն օրը, որ Քրիստոսի հետ պետք է հանդիպենք, սա է։ Եվ Հիսուս ասեց Զաքեոսին, ասեց, որ այս տանը մեջ փրկություն եղավ, սա էլ Աբրահամի որդի էր, որտեղ որդի մարդը եկավ կորցվածը փրկելու, մենք կորցված ենք և Հիսուս մեզի փրկեց։ Եվ մենք էլ Աբրահամի հավատքի կողմից որդի ենք, ոչ թե մարմնի կողմից, հավատքի կողմից Աբրահամի որդի ենք, որպես ինչպես Աբրահամ հավատաց, այնպես էլ մենք հավատացինք Աստծո և փրկությունը ժառանգեցինք, և փրկվեցինք։ Ամբողջ ավետարանի մեջ, ամբողջ Աստծո խոսքի մեջ Հիսուսը կենտրոնական տեղն է գրավում։ Ամեն բան պտտվում է, շրջվում է Հիսուսի շուրջը, առանց Հիսուսի մի բան չի կարող լինել,
Առանց Հիսուսի կամքի գիտության մի բան չի կարող լինել։ Եվ Պողոս Առաքյալը շատ լավ է գրում, շատ, այն այդպես Պողոս Առաքյալը այս ինչ իմաստուն մարդ է եղել, այս ինչքան գեղեցիկ խոսքեր է գրել մեզ համար, որ մենք զարմանում ենք։ Գոհանալով հոր Աստծուց մե, բարդ լանք երկնավոր հորը, գոհանալով հոր Աստծուց, ինչի համար գոհանանք, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից լինելու արժանացրեց։ Հայմար, միատ նորից կարդամ։ Գոհանալով հոր Աստծուց մե, օքեյ, որ ինձ ավտո տվեց, գոհանալով հոր Աստծուց մե, որ երիկամից քար ընկավ, էլի փառք Աստծո, բայց չէ, ախելքը չի, ուզում ես հասկանաս ես ինչա, գնում խճճվում է ուղեղը, չես կարում պատկերացնես ես ինչա, հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ, մի բան ատվե, որ խելքից մտքից վերա, ուզում ես վերլուծես, անալիզ անես, բայց չես հասկանում, ծերը չի երևում, որ հասկանամ Աստված ինձ ես ինչի արժանացրել, դրա մասին եմ ասում, գոհանալով հոր Աստծուց մե, որ մեզ լույսի մեջ բնակվող սուրբերի վիճակին մասնակից լինելու արժանացրեց։ Այ մարդ, ես որտեղ, այդ տեղը որտեղ։ Որ մեզ ազատեց խավարի իշխանությունից ու իր սիրելի որդու թագավորությանը փոխադրեց, չի ասում պիտի փոխադրի ինչ որ մի օր, փոխադրեց արդեն, փոխադրեց, անցյալ կատարյալ, որով մենք փրկություն ունենք իր արյունովը, այսինքն մեղքի թողությունը, որ ան երևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածների անդրանիկը։ Բայց հիմա փառք չտանք ես Աստծուն, հիմա բերեք այս վիճակը, որը խոստատվե մեզի, մեկ էլ աշխարհը իրար հետ համեմատենք, համեմատվի, չի համեմատվի, հենա նայեք ինչ է ասում այստեղ, Վասնզի հայրը հաճեցավ, հաճեցավ, որ Աստվածության բոլոր լեցունությունը անոր մեջ բնակվի, այսինքն Քրիստոս Աստված էր, Աստված էր, և հայրը հաճեցավ, որ Աստվածության բոլոր լեցունությունը, այսինքն հայրը և որդին մեկ են, անբաժան, ոչ թե ինչ-որ մի մասը, ինչ-որ Աստվածային մի մասը, Աստվածության, այսինքն Աստված էր, մարմնով հայտնված, Եվ այդպես էլ գրեց, բայց ինչ է ասում, և անով, այսինքն Քրիստոսով, որը լեցված է Աստվածային բոլոր լեցունությունը, ամենք հաշտեցնե իրեն հետ, խաղաղությունը խաչի վրա թափած իր արյունովը, թե երկրի թե երկնքի մեջ եղողները, շարունակության մեջ ինչ է ասում, Վասնզի մարմնապես անոր մեջ կբնակվի, այն ժամանակ ասես լեցվի, հիմա ասում է կբնակվի Աստվածության բոլոր լեցունությունը, շատ լավ, և դուք էլ անով լեցված եք, որ գլուխն է բոլոր իշխանության երբետության, և դուք էլ անով լեցված եք, ինչով ենք լեցված, այդ Աստվածային բնությամբ, կյանքով, ասում է, որ Քրիստոսի մեջ է բնակվում Աստվածության բոլոր լեցունությունը, և դուք էլ այդ Աստվածության բոլոր լեցունությունով լեցված եք, լեցված եք, որովհետև չի կարող պատահի, տեսեք շատ հետաքրքիր է, Աստված մեզի չի ստեղծել, Աստված մեզ ծնել է հոգիով, մենք վերստին ծնունդ ունենք, Ադամը ստեղծված է, Ադամի զիողները ծնված են, Քրիստոս մեզ չի ստեղծել, մենք Քրիստոսից ծնված ենք, որտեղ ստեղծված լինելը ինչ-որ մի ձևով բաժանում կա, բայց իրենից ծնված ենք, իրենից ծնված ենք, մենք իրենից ծնված ենք, Քրիստոսի հոգին ունենք, Քրիստոսի միտքը ունենք, Քրիստոս իր հոգիով մեր մեջ է բնակվում, Աստվածային լեցունությունը մեր մեջ է բնակվում, ինչ որ հայր ունի Քրիստոսին, ինչ որ Քրիստոս ունի մերն է, ուրեմն մենք հայր Աստծո Աստված որդիներ ենք, որպեսի հավիտենության մեջ մեկը չհամարձակվի, ասի իմ աթոռս ելեմ, Աստծո աթոռին հավասար դնեմ, ոնց կարող ես տես բան ասես այլևս, երբ որ քո մեջ Աստվածության բոլոր լեցունությունը,
Եվ որ դու Աստծո որդի ես, դու կարիք ունես ուրիշ բանի։ Ոչ, դրա համար մենք ստեղծված չենք, նրանք որ ասում են Քրիստոս մեզ ստեղծեց, մեզ չի ստեղծել, մենք հոգից ծնվել ենք, մենք վերեստին ծնունդ ունենք, մենք աստվածային ծնունդ ունենք, Աստված Ադամից ստեղծեց, բայց Ադամից ծնվեցինք, բայց հիմա Իսուս վերջին Ադամից մենք ծնվեցինք, ոչ թե ստեղծվեցինք, Աստված մեզ այս կյանքը տվեց, Ուրեմն դուք լեցված եք Քրիստոսով, աստվածային իմաստությունով լեցված եք, Եվ Պողոս Առաքյալը ասում է, որ Հովհաննես Առաքյալն ասում է, որ զանիկա պիտի տեսնենք, ինչպես որ ինքն է, այնպես էլ մենք։ Չորրորդ գլխի մեջ 15 համարն է, եթե չեմ սխալվում, կարդամ տեսեք ինչ է գրված Առաքյալը, ինչ է ասում, առաջի Հովհաննու թղթի մեջ, Ով որ կդավանի, թե Հիսուս Աստծո որդին է, Աստված անոր մեջ կբնակվի անար Աստծո մեջ։ Մենք ճանաչեցանք ու հավատացինք, թե Աստված մեզ կսիրե, Աստված սիրե, այն որ սիրո մեջ կբնակվի, Աստծո մեջ կբնակվի։ Եվ ասում է, ամենով որ Աստծուց մեջ ծնած է, Մեղ չի գործել, ամենով որ Աստուծո մեջ ստեղծված է չի, Աստուծո մեջ ծնված է, մենք Աստուծո մեջ ծնված ենք, մենք աստվածային ծնունդ ունենք և կյանք ունենք։ Այս է, որ ասում են, դու շնորհքով փրկված ես հավատքի միջոցով, և սա ոչ թե քեզանից Աստծո պարգևն է, այս շնորհքի մասին է խոսքը, այս Աստծո ողորմության մասին է խոսքը։ Հիսուս եկել էր Սիմեոնին էլ փրկելու։ Այնպես չի, որ Սիմեոնին չեր ուզում փրկել, բայց մարդու սիրտը և կամքն է որոշում, մարդու սիրտը և իր ազատ կամքն է որոշում, ընդունի Քրիստոսը թե մերժի, մարդ ինքն է որոշում, ճակատագիր չկա, այդպեսի մի բան չկա, որ մարդու ճակատին ինչ-որ գրված է այնպես պիտի լինի, ոչ, և Աստված ասես, քո առջև այսօր դրեցի կյանքը և մահը, ընտրությունը քոնն է, Այսօր քո առջև է հավիտենականությունը և դժոխքը, ընտրությունը քոնն է, որ կողմ ես դու ընտրում, որ կողմ ես դու գնում, դու ազատ կամք ունես, Եվ Աստված ասում է ընտրիր Քրիստոսը, ընտրիր կյանքը, որպեսզի հավիտյան ապրես, և Աստված ուզում է մարդուն փրկել, այսօր Աստված արդեն այդ փրկության գործն է անում աշխարի վրա, ինչքան կարող է մարդ փրկել։ Եվ Զաքեոսը, և Զաքեոսները, որոնք որ մեղավոր գործ ունեն, իրենց անձը ատելի էր, բայց քթան Քրիստոսին։ Եվ Հիսուս ասեց, նայեք ասեց, հիվաններին, առողջներին բժիշկ պետք չի, ես հիվանների համար եմ եկել։ Եվ այդ հիվանդության անունն է մեղք, ով որ ընդունում է ինքը մեղքով հիվանդ է, բժշկություն կա։ Այսօր բժիշկը կարող ասի քեզ քյանսերի դիմաց ոչ մի բան չեն կարող անել, գնա և համբերի մինչև կմեռնես, Աստծո մոտ այդ տեսակ մի բան չկա, չկա մի հիվանդություն, որ Աստված չկարողանա բժշկել, ամենամեծ հիվանդությունը, որ կա դա մեղքն է, մեղքի դիզիզը, որ մարդու սպանում է, և Հիսուս եկավ այդ բժշկությունը նարեց, ամենով որ հավատա Հիսուս Քրիստոսին, եթե մեռնի պիտի ապրի, Մեզ համար կյանք կա, ճանապարհ կա, Քրիստոս կա, Աստված կա, Եվ շատ լավ ասում Եսայի մեջ, եթե մեղքերդ կարմրի պես լինեն, աստրի պես լինեն, եթե մեղքերդ, չգիտեմ, վագրի նման այսպես հետքերով լինեն, պիտի ճերմակցնեմ քեզի, սպիտակեցնեմ քեզի, մաքրեմ քեզի, Եվ Աստված ամեն բան անում է, և ոնց է, որ երեխան ծնվում է, չէ, մայրը վերցնում է, սկսում է գուրգուրել, կերակրել, մինչև որ հասակը առնում է, երեխան սկսում է քայլել, ես պատկերացնում եմ, որ Աստված այդպես էլ անում է, մեզի մինչև որ կարողանում ենք քայլել, դնում է, արդեն եւ սկսում ենք քայլել, ասում են հիմա քայլերդ, թող այնպես լինի, կյանքդ այնպես լինի, որ բոլորն իմանան, որ դու ինձ որդին ես, Ուրեմն, աստվածային կյանքով, հոգևոր կյանքով այդպես, որ բոլորը տեսնեն, ասեն, այս Աստծո որդի է սա, Աստծո որդի է,
որտեղ քու հակնվածքդ, կերածը, դաստիարակությունդ, միտքդ, խոսալու ձևը հայրական տանը նման բլի լինի։ Բայց մենք երբեմն չենք անում այդպես, այդպես չենք։ Բայց Աստված այդպես է ուզում, Որտեղ ինքը մեր տան մեջ որ բնակվում է, մեր տան մեջ, մեր կյանքի մեջ որ գայսա բնակվում է, եւ մենք իրան ծնված ենք եւ իր կյանքը ունենք, Աստված ում այս ամեն ինչը մեր կյանքում փոխի։ Բայց տեսնում եք, չէ, մեղքը ինչ արարիքներ է գործել մեր կյանքում, ինչ բաներ է անում, բայց ինչ որ ենք, Պողոս Արաքյալն ասում է, ինչ որ ենք, Աստծո շնորհքով ենք, Մեր ժամանակ ավարտվեց, ես հաջորդ անգամ կշարունակեմ, երիկ խոսամ սրա մասին, ուրիշ նյութեր կխոսամ, Աստված օրհնի ձեզ,